Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը երեկ, կարելի ասել, սենսացիոն խոսք ասեց, այն առումով, որ երեկ առաջին անգամ ամբողջովին փորձարկվել է թևավոր հրթիռ Բուրևեստնիկ, 14,000 կիլոմետր թռել է, 15 ժամ թռիչքում է եղել, միջուկային էներգետիկ սարքավորումով աշխատող։ Սա այն հրթիռներից մեկն է, երբ ռուսական կողմը սա ցույց էր տալիս, որոշ տգետներ հեգնում էին, ասում էին, որ դա իբր բանա, մուլտիպլիկացիոն կինոնկար են, էլի, ռուսները ցույց տալիս։ Ահավասիկ հիմա այդ մուլտիպլիկացիոն կինոնկարից միջուկային էներգետիկ սարքավորումով կամ ռեակտորով աշխատող հրթիռը երեկ անցել է, ուրեմն իր փորձարկման վերջին փուլը, հաջող